Արցախում եմ վիրավորվել 1997 թվականին ժամկետային։ Թե կյանքի ամենամեծ դժվարությունը սայլակին հայտնվելն էր։ Մայրական սերն ու խնամքը տարիներ առաջ մեղմացրել էին Սերոբի տառապանքները, բայց հետո, մոր մահից հետո պիտի հասկանար, թե որն է ամենամեծ դժվարությունը։ Չորս պատի մեջ հայտնվել էր մենակ, սեփական վշտի և տեղաշարժման դժվարությունների հետ։ Հուսահատության պահերել են եղել։ Սուտ կասեմ, որ չի եղել։ Ապրելը ապրեց, բայց ինչպես։ Մի օր, երբ թվում էր, թե հուսահատության ու անելանելիության զգացումն ավելի մեծ չափաբաժնով չի լինում, Սերոբը ստացավ սիրո ու հոգատարության այն չափաբաժինը, որ ստիպեց ապրել, հավատալ, որ միշտ էլ ելք կա։ Ամենակարևոր բանը, որ մարդու հետ պատահում է, մարդիկ են, լավ մարդիկ։ Օգնություն էր, որպես մարդ զգալու, ապրելու, հա։ Ու հիմա արդեն հասկանում եմ, որ հա, կա ու դա հենց այն զգացումն է, որ նորից եմ կրկնում, այդ մարդ հասածը արդեն լինում է, էլի, որ գիտես, որ դու ապրում ես, գիտես, որ անձնավորություններ կան, ոչ միայն մեկը, որ ցանկանում են օգտակար լինել մարդուն։ Զինվորի տուն հերթական բուժման համար էր եկել, այստեղ էլ հարցրել էին, թե հարազատներ ունի, մոր մահից հետո ինչպես է կարողանալու կենցաղը վարել։ Հարցը այնքան ճիշտ պահի էր եղել, որ Սերոբի համար ճակատագրական դարձավ։ Զինվորի տունը որոշեց նրան մատուցել անձնական օգնականի ծառայություն։ Հիմա Սերոբի համար շաբաթվա ամենահաճելի օրեր և օրվա ամենասպասված ժամեր կան։ Լավ էր Հայկուին, իրոք, անկյոս շնորհակալ եմ, իրոք էլ ինքը ընթացքը տվեց ու լավ է, գալիս է ճաշեփողը ու ոչ միայն էտի, բուժքույրն էլ իրանց կողմից է, այդ գումարն էլ են իրենք տալի։ Որ անհրաժեշտ է լինում, վարորդն էլ է գալի, օգնում է, գնում ենք։ Անձնական օգնականի և վարորդի ծառայությունը Զինվորի տունը մատուցում է Միացյալ Նահանգներում գործող FRF հիմնադրամի նախագահ Նազ Բաշքիջյան-Աթիկյանի աջակցությամբ։ Քիչ չեն հայրենիքի պաշտպանները, որ ընտանիք, հարազատներ, մտերիմներ չունեն, ապրում են միայնակ։ Զինվորի տունն այս խնդրի լուծումը գտավ նոր ծառայության ներդրումով։ Սերոբը շոյված է երևույթից, որ ստիպված չէ իր մասին հիշեցնել, խնդրել, համոզել, որպեսզի կյանքի ամենատարական հնարավորություններից ինքն էլ կարողանա օգտվել, տաք ճաշ ուտել, սուրճ խմել, վերջի վերջո մաքուր միջավայրում ապրել։ Իրանք են ուզում օգտակար լինել մարդուն։ Բավականին մարդ եմ զգացել ես ինձ։ Ես գնացել եմ Զինվորի տուն պարկելու, ես հասկացա, որ ես տուն եմ մտնում, ոչ թե գնում եմ հիվանդանոց։ Ամեն ինչը լավն էր, էլի, միանգամից ասեմ, բայց օրինակ խոհանոցում, այն որ բանը, ոնց որ տան ձևի, էլի, ոնց որ տան տուն մտնում ենք խոհանոց, պետք է հաց ուտենք միասին, այդ մտնոլորտը, այդ շփումը, մարդիկ լինելը, ոնց որ տանը լինեի, այդ զգացումն էր իմ մոտ, էլի։